Գյումրու արձագանք մանկապարտեզում ոսկե աշուն է։ Դալիճը զարդարված է վառ ծիրանի կարմիր դեղին գույներով։ Սեղանը լիքն է աշնան բերք ու բարիկներով։ Աշնանային ուրախ տրամադրությունն առավել ջերմացրին մանկապարտեզի կրծեր խմպիսաները։ Ոսկե պայծառ գույներով արեգակի ժպտուն շողով մանուների ռնկում խաղով աշունը եկել է մեզ սյուն Գյումրի մտավ երկով ու ծիծաղով։ Հալը բարի ոսկե աշուն, ոսկը կերով իզի աշուն, ու հինավոսիմ խաղակը կատակներին ճնձյուն Գյումրի, նորից թտած բարձը ստանում, նորից ճպտած ու ժպիտով յուրը կալին, բարի յուրի։ Կազմակերպված ցերեկույթի ընթացքում մանկապարտեզի սաներն իրենց գեղեցիկ երկով, պարով ու աշունը գովերգող խոսքերով Դալիճ էին բերել Հայաստանի աշունը՝ ողջ ճոխությամբ, առատությամբ ու ոսկե դեղին գույներով։ Փոքրիկների անհոգ աչքերում ուրախ էին նաև աշնան դալուկ տերևները, կատկատ իջնող թախծոտ անձրևը։ Երեխաներն իրենց թոթովախոս շուրթերով, փոքրիկ ելույթներով բնդագրեցին աշունն իր ողջ մայքով, ներկաներին հաղորդակից դարձնելով աշնան հեքիաթին ու նրբերանգներին։ Գեղեցիկ է աշունը մեր քաղաքում, Գյումրիում, սակայն այն ավելի գունեղ է դառնում, երբ նայում ենք մանկական աչքերով, վստահ է նախակրթարանի տնօրենը։ Սովորում եմ գնահատել բնությունը, տարվա այդ եղանակը, եղանակի, բերքու, բարիկի, բնության երևույթների գեղեցկությունը, բայց ամենագեղեցիկ արարածները դա երեխաներն են։ Yeah.
Մանկավարժները համոզված են, նման միջոցառումները երեխաների մեջ ծերմանում են գեղագիտական դասյարակություն եւ սեր շրջապատի գեղեցիկի հանդեպ։ Երեխաների շատ սիրում ենք, շատ սիրով աշխատում ենք։ Մեր աշխատանքը իրենք սովորում են զարգանում իրենց խոսքը, իրենց ֆիզիկական դասերակցությունը, երաշտական ամեն ինչ։ Ալիկներին մաղթում եմ անամ երկինք, կանաչ ճանապարհ, խաղաղ երկինքի տակ մեծանան։ Եվ բարեկեցիկ, բարենպաստ, սիրով լեցուն ընտանիք։ Սեր պիտի լինի, որ երեխան կարողանա այդ միջավայրում զարգանալ։ Միջոցառման ընթացքում երեխաներն իրենց երախտագիտությունը հայտնեցին բարեբեր աշնանը։